Որդ է աշկը սա աշկիտ տեսապ վիզտ կտրել եմ վրից, հետ այդ պունցիք։ Ես Հայաստանում եմ, ես հայրենիքում եմ, ես առաջնագծում եմ, թե երկրորդ գծում եմ, թե երրորդ գծում եմ, այդ ընդհանրապես կապ չունի, ես ստեղ եմ, արա։ Բա դու ուր ես, դու այդքան տղամարդկություն ունես, դու այդքան ըսկի առանց ախրնակ քայլելու տղամարդկություն ունես, այ փարչակ։ Թե մենակ նստես այդ կաբինետիդ մեջը, արա այ ճիճ ու դու կյանքումդ զինվոր ես հարգել, տեսել ենք էլի ռեժիմ աշխատած ժամանակ ոնց ես զինվորների հետ վարվել։ Տեսել ենք, դու այդ ժամանակ, որ զինվորի հետ տենց ես վարվել, դու ոնց կարա զինվոր հարգես, այ փրչոտ, այ կյանքից աբիժնիկ ֆուցեն, այ մորդ վիդեոները դնեմ նայես, քրերիդ վիդեոները դնեմ նայես, թե քո վիդեոները դնեմ նայես, դենես կռուտիտ ես քեզ գրեք իմ անձնական կյանքն է, ես քեզ ընդհանրապես կյանքում չեմ ուզեցի անդրադառնամ, որովհետև դու PR-շիկ շոումեն բջի լակոտ ես, ով որ իր սաղ կյանքը ոչ մի բանի չի ասել։